Ողջույն, ես Մինասյան Լիլիթն եմ։ Այս տեսանյութի ընթացքում մենք միասին փորձելու ենք պատրաստել գինի։ Հուսամ ինձ մոտ դա լավ կստացվի։ Դե ինչ, եկեք սկսենք։ Ահա եւ արդեն ինձ մոտ է խաղողը։ Ես ընտրել եմ ֆեսբուքի խաղող, որպեսզի գինին կարմիր ստացվի։ Եվ ահա առանց լվանալու նրան պետք է փորձենք առանձնացնել իր ճյուղերից։ Դե ինչ, եկեք սկսենք։ Հանեցինք իր պոչերի վրայից և նրան առանց լվանալու մենք հենց հիմա պետք է։ Ահա եկավ ժամանակը, երբ մենք պետք է ճզմենք այս խաղողը։ Նախ մինչև ճզմելը մենք պետք է հագնենք կոտրոջ, պետք է ձեռքերը շուտ բարձրացնենք վերև, որպեսզի նա չխաղողոտվի, նա քաչապարխի։ Պետք է հագնենք ձեռնոցներ, որպեսզի մեր ձեռքի վրա սև հետքեր չմնան։ Եվ սկսենք նրան դրորել։ Ահա այսպիսի տեսք ունեցավ։ Հիմա մենք մաղլիայով նրան կփորձենք նորից ճզմել և կտեսնենք, թե այն ինչ կսպասվի։ Կստացվի և հատա կդնենք նրան տախտը, որպեսզի նա մի քանի օր այնտեղ մնա։